ճիշտ ասած երևույթներ կան, որոնք ժամանակի ընթացքում նույնիսկ դարեր ու դարեր ի վեր չեն փոփոխվում, որովհետև նրանց պատճառահետևանքային պայմանները մնում են նույնը։ Ահավասիկ հայրենասիրությունը, յուրաքանչյուր նորմալ մարդու համար, բնիկ մարդու համար հայրենիքը, այո, ամենասրբագույն, ամենավեհագույն արժեքն է։ Սակայն նաև բոլոր դարերում լինում են անձինք երևույթներ, որոնք գալիս են, ապացուցում են, որ ոմանց համար հայրենասիրությունը սուսք խոսք է, մարդկանց խաբելու միջոց։ Ցավալին այն է, որ այդ խոսքը, երբ որ հնչում է ղեկավարի, հրամանատարի, պաշտոնյայի կողմից, ապա դա ունենում է իր ողբերգական հետևանքները։ Ի վերջո, եկեք հարգելի հեռուստադիտող, միասին մտածենք, ինչից է սկսվում հայրենիքը։ Կա ռուսական մի երգ, հայրենիքը սկսվում է Այբուբենի առաջին նկարներից։ Կա նաև այլ ձևակերպումներ հայրենիքի մասին, գուցե տան շեմքից է սկսվում հայրենիքը, չգիտեմ, լինելով հայրենասիրությունն ինքը, լինելով փիլիսոփայական կատեգորիա, որ բացատրում են, այդուամենայնիվ ինձ համար եղել և մնում է այդ հասկացողությունը այնպիսին, ինչպիսին մենք բնիկներս ենք իրապես պատկերացնում։ Հայրենիքը սկսվում է յուրաքանչյուրիցս, յուրաքանչյուրիս հոգուց, սրտից, մեր գեներից։ Ինչու համար եմ այդպես ասում։ Որպես կանոն, բնիկ ժողովուրդները, նրանց համար հայրենասիրությունը սոսկ փիլիսոփայական կատեգորիա լինել չի կարող, որովհետև շատ-շատ տարիներ առաջ, վաղնջական ժամանակներում, երբ որ տվյալ բնաշխարում առաջացել են կենթանիները, առաջացել են բույսերը, և այդ բնությունը ստեղծել է նաև մարդ արարածին, այդ մարդ արարածը կոչվել է չինացի, հետագայում իր անուն դրել է չինացի, հույն, պարսիկ, հայ, ես միտումնավոր այդ ազգերի անուն տվեցի, բնիկների, իսկական բնիկների, նրանք ստեղծվելով այդ բնությունից, դարեր շարունակ, օգտվելով բնության բարիքներից և զուլվելով այդ նույն բնությանը, պաստորեն նրանց համար հայրենասիրությունը դարձել է կենսաբանական իրավիճակ, այսինքն մենք բնիկներս մեր հողի հետ նույնանում ենք, մեր ամբողջ քիմիական բաղադրությամբ, ամբողջ մտածելակերպով, և պատահական է արդյոք, որ օտարության մեջ գտնվողները գալիս են իրենց ծննդավայրը և առողջական վիճակներն են վերանում, կամ մարդիկ, որպես կանոն, երազով են հիշում, թե ախ մեր ջուրը լիներ ԽՄԵ-ի և հրաշները գործել այդ ջուրը։ Սակայն այդ փիլիսոփայության մասին չէ, որ ես ուզում եմ խոսել, այլ այն մասին, որ ցավոք, որքան հին, որքան դահապարտություն է, նույնքան էլ դա մեր ողբերգությունն է, որ դարեր շարունակ ասպատակելով քոչվորների կողմից, կամա-կամա պատերազմի օրենքներով, տիրողի լպրշության օրենքներով, նկրտումների օրենքներով, այրուն է փոխվում։ Գեներում տվյալ ազգի հայտնվում են քոչվորների արյունը, տիրողների արյունը, և ամեն դար սկսում է իր դավաճաններն ունենալ։ Ասում ենք հայ է, բայց իրականում, եթե մենք այսօր մեր ճանաչած մարդկանց նույնիսկ հանրապետությունում, ովքեր որպես կանոն դարձել են չարիք այս ժողովրդի գլխին, նրանց գենետիկ հատկությունները, երբ որ գեները ստուգելուն ես, կտեսնեք, որ նրանք իրապես հայ չեն, պարզապես ինչ-որտեղ, ինչ-որ մի բան ծռվել է նրանց արյան մեջ, այլապես ինչով բացատրել, որ նմանօրինակ վիճակներ են տեղ ունենում, միթե կարող է ասենք հայ լինել գրականությունից մեզ հայտնի զիմզիմովը, միթե կարող է հայ լինել մազութի համոն, կամ ասենք Միկիտան Սաքոն, հեռու չգնանք, հայտնի է ըստ մեր պատմահայր խորհրդանիշով, որ Բագրատունիները, Մամիկոնյանները սկզբնական շրջանում հայոց ցեղեր չեն եղել, հայեր չեն եղել, և ինչ կատարվեց, պարսիկ արշակունիները տիրեցին Հայաստանը, ղեկավար կարգեցին, իբրև թե հայացան, Բագրատունիները դարձան թագակիր ասպետները, Մամիկոնյանները սպարապետությունը, այսինքն իրար մեջ կիսեցին իշխանությունը, և Մամիկոնյանները միմիայն խնամիացան Գրիգոր Լուսավորչի տոհմի հետ, այսինքն պարթևած
ազգներ այդտեղ։ Վերջում արդեն ոչ վաղանցալու մի 1000 տարի առաջ մեզ համար, իվերջո հին ժողովուրդներից համար 1000 տարին ինչ է որ, պարզվեց որ եւ Մամիկոնյանները, եւ Բագրատունները փաստորեն վերցնելով իրենց հարստությունը հեռացան մեծ մասը։ Բագրատունիներն ասան Վրաստան, սկսեցին ծառայել Վրաստանում, նրանց հետնորդները նույնիսկ Աղթալայում եւ Քոբայում եկեղեցիներ կառուցեցին վրացական տարրերի արցանագրությամբ, որ այսօր մեր գլխին պատիժ է դարձել, եւ որոշ վայ վրացիներ էլ բնտում են, թե դրանք հայկական եկեղեցիներ են։ Մի մասը գնաց Բագրատուններից Ռուսաստան հասավ, ստեղծելով երկայնաբազուկների կամ այսպես կոչած դոլգորուկիների ցեղը։ Ինչու է այդպես, որտեվ հայ չէին, բրիկ հայ չէին, իսկ ովքեր էին նրանց այդ պատմությունը կերտողների համար դավաճանները, որ մեզ ժառանգեցին, իբր թե դավաճան նախարարներ ենք ունեցել, դրանք բնիկ հայ նախարարներն էին, այս երկրի իսկական տերերը, արծունիները, սուրենիցիները, գրունները եւ այլոք, այսինքն օտարները տիրեցին եւ փոխեցին նույնիսկ պատմությունը։ Եվ այսօր էլ կան մարդիկ, որ զարմանում ես, միթե կարող ես հայ կոչել այդ մարդում, ով մեկ օրվա ընթացքում ժամ առ ժամ թանկացնում է շաքար։ Ինչպես չկասկածեմ նրա արյան գեների վրա, միթե այդպիսի բան լինում է աշխարհում ընդհանրապես։ Հայերս մաքսիմալիստ ենք, հասկացանք, բայց կարելի մեկ օրում ամեն մի ժամի տարբեր գների շաքարավազ գնել, այն էլ անընդհատ թանկ ու թանկ։ Մի խոսքով, ես կարծում եմ, որ թալանողը այսօրվա վիճակով, տզրուկը, նրանք, ովքեր այլ նկարտումներով են գալիս դեպի իշխանություն եւ կարերիստական ձգտումներով կամ հարստանալու տենչանքով մաքուր հայի արյուն չեն կարող ունենալ։ Ես ներողություն եմ խնդրում բոլորից, ինձ համար շատ զարմանալի է նաև մի բան։ Վերջերս կայացած թիմ ընտրություններից հետո, երբ որ մինչ այդ բոլորը ազգասիրություն էին խոսում, այսօր բոյկոտում են, եւ պարզվում է, որ նրանց նպատակը ոչ թե հայրենասիրությունն է եղել, ծառայելն է եղել այս քաղաքին, այլ աթոռին տերանալը։ Այդպես է ստացվում, թող չնեղանան։ Կարող են արդյոք կասկածել նրանց հայրենասիրության համար, մենք բոլորս կարող ենք, այո, կարող ենք, եւ խոսքս ուղում եմ ոչ միայն նրանց, ովքեր բոյկոտում են, նաեւ հաղթած խմբին։ Ինչու չեմ միջոցներ ձեռնարկում, ինչքան կարելի է անթադ դա խոսակցության բույն դառնա եւ արդեն ծիծաղելի մանկական կռիվ-կռիվ խաղի ասես։ Մխիթարանք է այն, որ այս բոլորի հետ մենք բոլոր դարերում էլ ունեցել ենք մարդիկ, ովքեր կանգնել են ժողովրդի կողքին, ճիշտ քաղաքականություն են վարել։ Սկսած, եթե լոռու վիճակն ենք նայում, լոռու պատմությունը, առաջին բարերարը, որ մեզանում եղել է եւ հզոր մարդ է եղել, դա Տաշիր Ձորագետի Գուգարած Գավառի Բդեշ Արշիլն էր, ով 1592 տարի առաջ 424-ին, երբ որ Մեսրոպը վերադառնում էր Վրաստանից վրացական գրերը ստեղծելուց հետո, Օթևանես նրա մոտ, Արշիլի խնդրանքով ստեղծեց առաջի դպրոցը, նա հովանավորեց եւ ստեղծեց լոռու աշխարհի, Գուգարած աշխարհի առաջի դպրոցը։ Այնուհետև ունեցել են Խորսովանուշ Թակուհուն անշուշտ, ով կառուցեց Հաղպատը եւ Սանահինը, Արամյանցները, Մանթաշովները, Քրքորյանը, մեր ավելի մոտ պատմության ժամանակ շատ քչերը գիտեն Խանաղյանին, ով ապրում էր Ստեփանավանում, բայց տարիներ շարունակ հովանավորում էր Ղարակիրիսայի դպրոցը, մեր օրերում էլ կան նրանք, ես ուզում եմ բարձրացնել նրանց առունները, Արմեն Մխոյանը, ով եկեղեցաշինության եւ եկեղեցապահպանության գործում մեծ ավանդներ դրեց Սեփուկ Սրբազանի հետ, եւ վերջապես այդ երյակը երրորդը արդեն գալիս է մեզ հարազանոտ մարսպետը Արթուր Նալբանդյանի հետ, ձերք մեկնիր եղբորը շարժում է, որ այսօր էլ գործում է, եւ բազմաթիվ տնանք ընտանիքներ բնակարան ունեցան, եւ վերջապես լոռու համար եւ ոչ միայն լոռու, ամբողջ հայ ազգի համար, ես ուզում եմ շեշտել այն մեծանուն մարդուն Կարապետյանների ընտանիքը, ովքեր միշտ անմնացորդ նվիրումով կանգնած են ժողովրդի կողքին, ընդ որում միլիոնավոր դոլարներ տալով, նվիրելով հատկապես կարիքավորներին, բանակին, Հայաստանի տնտեսությանը եւ այլն, ես միայն դա չեմ գնահատում, այլև քաղաքացիական այն կերպարը, ով ունի այսօր ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը։ Ինչ ընդդիմադիրի մասին է խոսքը, եթե ուզում եք իմանալ, իսկական ընդդիմադիրը նրանք են, ովքեր մտածում են այս երկրի մասին եւ յուրայիններին անգամ կարող են ասել, որ այս դեպքում կարծես թե ակոսը ծուռ է գնում։ Ահա այդպիսի կերպար է նա, Կարեն Կարապետյանը, ով
այսօր Փարքասու լորեցի լինելով նաև մեծ քաղաքական գործիչ է մեզ համար։ Հարգելի բարեկամներ, երբ որ սկսվեց մեր զրույցը, ես խոսեցի, թե ինչից է սկսվում հայրենիքը։ Շատ հին հարց է։ Ես ուզում եմ ձեզ հետ միասին մենք երբեմն մտածենք, իսկ որտեղ է ավարտվում հայրենիքը։ Ինձ թվում է, որ ժամանակն ինքը պատմություն է։ Այ ասորացիները չունեն հայրենիք, բայց դեռ շարունակում են իրենց ազգի ողբերգական ճակատագիրը աշխարհով մեկ ցվրված։ Քանզի ժամանակն է ամեն մի հայրենիքի սահմանը, եւ այդ ժամանակում լինելը բախտավորություն է։ Մենք պետք է զգտենք, որ այդ ժամանակի մեջ լինենք, միշտ հայրենիքի հետ լինենք։ Իսկ մնացածները հերված ձմռան ձյանպես կուգան ու կերթան։ Միթե այդպես չէ։ Դա տեսեք ինքներդ։